Ղազարյան, այսօր նորից չարչրկվում էր, հա, ամենայն հայոց կաթողիկոսի հարցը, ՔԿ-ն իր դիրքորոշումը չի փոխել։ Գիտենք, որ դատական պրոցեսները արդեն սկսվել են, ճիշտ է, առաջին դատավոր ինքնաբացարկ հայտնեց, բայց արդեն նոր դատավոր են նշանակված։ Ինչպիսի սցենար եք կանխատեսում, ամեն դեպքում նոր նշանակված դատավորի մասին ևս դրական արձագանքներ կան։ Գիտեք, ես կարդացել եմ մեր ճանաչված իրավաբաններից մեկի մի գրառում, որը ներկայացրել էր դատավորի ինքնաբացարկի օրինակելի ձև, որ ցանկացած դատավոր կարող էր իր տվյալները լրացնել և այդ հիմքով բացարկ հայտնել։ Ո՞րն է այդ բացարկի հիմքը, որ կարա ցանկացած դատավոր անի, որ դատավորը տվյալ դեպքում Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցու զավակ է, մկրտություն է ստացել, ինքը հայ քրիստոնյա է, իսկ ամենայն հայոց կաթողիկոսը հոգևոր հայրն է և առաջնորդն է այդ եկեղեցու։ Հետևաբար, ոնց որ կենսաբանական հոր նկատմամբ մարդը ունի կաշկանդվածություն և որևէ դատավոր օբյեկտիվորեն չի կարող դատել իր ծնողին, նույն տրամաբանությամբ որևէ քրիստոնյա դատավոր չի կարող հանձն առնել դատելու իր հոգևոր հորը։ Տեսեք, և քրիստոնեության մեջ այդ խորհուրդները պատահական չեն։ Ասենք, օրինակ, իմ զավակները մկրտված են։ Նրանք իմ կենսաբանական զավակներն են, բայց մկրտության պահից նրանց կնքահայրը նրանց հոգևոր հայրն է։ Եվ մենք նրա, ասենք, մեր քավորին, որ ծննդյան օրը զանգում շնորհավորում ենք, հենց այդ խորհրդով ենք, որ նա իմ զավակների հոգևոր հայրն է, այդ ստանձնել է մկրտության պահով նրանց հոգևոր խնամքը։ Մկրտությունը խորհուրդ ունի, չէ՞, ասենք, կարող է կենցաղում շատերի համար դա ուղղակի լավ արարողություն է ընտանիքով հավաքվելու, նշելու, բայց դա ընդամենը այդ խորհրդին հաջորդող արարողություն է։ Մենք որպես քրիստոնյաներ առաջին հերթին այդ կարգերի խորհրդով ենք առաջնորդվում։ Հետևաբար ես կարծում եմ, որ Հայաստանում իմ տպավորը, քանի որ մեր ժողովրդի մեծամասնությունը հայ եկեղեցու է դավանում, կարող են հանգիստ բացարկ հայտնել իրենց հորը չդատելու համար։ Ես կարծում, չգիտեմ, դա ամեն դատավոր ինքնուրույն կայացվելիք որոշումն է, ես իմ մշակույթի իմաստով եմ դա ասում։ Պարոն Ղազարյան, մեծ օրինակ, ազգային ժողովում իշխանությունը հնչեցնում է վեհափառի ավազանի անունը, ընդդիմությունը այդ ժամանակ հարվածում է, ընդդիմությունը կաթողիկոսի անունն է տալիս, իշխանությունն է հարվածում սեղաններին։ Հիմա ինչքանով է ճիշտ կամ ուր է տանելու այս միջակերտավոր ասած դիսկուրսը։ Գիտեք ինչ, ես կարծում եմ, որ քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորները, ովքեր շատ լավ իմանալով մեր մոտեցումը, դիրքորոշումը, ինչը մենք անկեղծորեն և ազնվորեն նախապես դրա մասին հայտնել ենք, դա անելը ես համարում եմ սադրանք։ Առավել ևս, որ դրա անելու անհրաժեշտությունը, կարիքը չկա։ Տեսեք, նիստը նախագահողը այսօր առաջին իր մեկնաբանության մեջ ինչ խնդրեց պատգամավորներին, որ ելույթները կառուցվեն թեմայի շրջանակներում, չէ՞։ Հիմա ասենք դրանից հետո, եթե ՔՊ-ից որևէ պատգամավոր խոսում է Հայաստանյաց Առաքելական եկեղեցու և նրա առաջնորդի մասին, երբ որ քննարկվում է պետաիրավական հարցերի հանձնաժողովի նախագահի թեկնածու Արուսյակ Ջուլհակյանի թեկնածությունը։ Մի հատ իսկ կարա ասեք, եթե իրանց արածը սադրանք չի հատուկ և ազգային ժողովի բնականոն գործունեությունը տապալելու անազնիվ մտադրություն չի, ապա ի՞նչ է թեմայի հետ ոչ մի առնչություն չունեցող հարցի վերաբերյալ, իմանալով մյուս պատգամավորների վերաբերմունքը, անհարգալից վերաբերմունք ցուցաբերել պարլամենտի և պատգամավորների նկատմամբ գնալով սադրանք։ Ես կարծում եմ դա սադրանք է։ Իսկ ազգային ժողովի նախագահի խնդիրը ոչ թե նման դեպքերում ակցիաների մասնակցելն է, իր կողմից սեղանին խփելը կամ ծափահարելն է, այլ ազգային ժողովի բնականոն գործունեության ապահովումն է։ Իսկ եթե ինքը կանխի այդ սադրանքը, որը հատկապես իր գործընկեր պատգամավորներն են իրական, նման խնդիր ընդհանրապես չի առաջանա։ Ես կարծում եմ, սա անհարգալից վերաբերմունք է և ազգային ժողովի նիստերը բնականոն ընթացքը չկազմակերպելու հետևանքներ է դա ընդամենը։ Տեսեք, օրինակ, նայեք, օրինակ, հիմա ՔՊ-ի շարքերում կա ազգությամբ քուրդ կնյազ Համիգիչը, որի դավանական պատկանելությունը տարբերվում է մերնից։ Ասենք, իմ տեղեկություններով քրդերի մեծ մասը մահմեդական է։ Հիմա հաշվի առնելով այդ խմբակցության շատ պատգամավորների քաղաքական դիրքորոշումները պրոադրբեջանական և այլ, օրինակ, ես մտածում եմ, որ իրենց համար զգայուն թեմա կլինի Կովկասի մահմեդականների վարչության նախագահ Ալլաշյուքյուր Փաշազադեին, ասենք, Ալյոշկա ասելը։ Եվ դա իմանալով հանդերձ, ես, օրինակ, ձեռնպահ եմ մնում Ալլաշյուքյուր Փաշազադեին Ալյոշկա անվանելուց, հաշվի առնելով, հարգելով շատերի զգացմունքները, կրոնական զգացմունք։ Դա ես խնդրում եմ, որ ես այդ փոխադարձություն եմ պահանջում եւ խնդրում եմ, որ իմ դավանական եւ կրոնական համոզմունքները հարգեն մյուսները։ Պարոն Ղազարյան, ամսի 2-ից մեկնարկել է ազգային ժողովը, կարելի ասել, հա, արդեն մի շաբաթից ավել նիստեր են անցկացվում։ Ի սկզբանե ՔՊ-ն կոչ էր արել կառուցողական միասին համերաշխ աշխատել։ Ինչ գնահատական կտաք, հնարավոր կլինի հետագայում ինչ-որ կառուցողական աշխատանքներ իրականացնել դատելով այս նիստերի ընթացքից։ Գիտեք ինչ, ազգային ժողովի գործունեությունը ՔՊ-ի պատգամավորների դատողություններով կամ կոչերով չի կազմակերպվում, այլ կազմակերպվում է ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքով։ Իսկ ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքը պահանջում է պատգամավորին հարգել էթիկայի նորմերը, իսկ ազգային ժողովի կարգավիճակի մասին օրենքը սահմանում է այն նորմերը, որոնք համարվում են էթիկայի նորմեր։ Այսինքն ընդամենը պետք է առաջնորդվել օրենքով, ոչ մի նոր կարգ, պայմանավորվածություն, կոչ, այստեղ որևէ մեկը մյուսի կարիքը չունի։ Դա արդեն կախված է յուրաքանչյուր պատգամավորի պահվածքից։ Համեցեք։ Պարոն Ղազարյան, խմբակցություն, գուցե հնչել է հարցը, բայց կխնդրեի նորից ասել, խմբակցությունը քննարկել է հանձնաժողովի նախագահների թեկնածության հարցը, թե ոչ, եւ կա արդեն ընտրություն։ Դե հիմա մենք արդեն ունենք առաջադրում եւ հիմա Տիկին Ջուլհակյանի թեկնածությունը քննարկելուց հետո մեր խմբակցության վերաբերող որոշումները խնդրում եմ այսօր եւ այսուհետ պարզել միայն խմբակցության ղեկավարից եւ քարտուղարից։ Միայն իրենք են պատասխանատու խմբակցության անունից հայտարարություններ անելու։ Ձեզ առաջարկվել է որևէ։ Ես նման հավակնություն չունեմ, ես ի սկզբանե եմ ասել, որ խնդրում եմ ինձ որևէ ղեկավար պաշտոնում ազգային ժողովում չառաջադրել, ազգային ժողովի պատգամավորի կարգավիճակը ինձ բոլոր հնարավորությունը տալիս է իմ քաղաքական գործունեությունը ծավալելու համար։ Ես եմ շնորհակալ։